Երեք նամակ Բելլայից հեռուստասերիալը ամբողջությամբ նմանվել է Մեր թաղի տղերքը սերիալին։ Այստեղ էլ նույն սիրային զույգը Արթուր և Բելլա։ Այստեղ էլ Բելլան նույն հիմարի դերում է։ Ինչպես նախորդ սերիալում էր գլխավոր հերոսուհու հայրը ոստիկան, այստեղ էլ Բելլայի հայրը գեներալ է, ու միայն հիվանդ գոշի դերասանն է փոխվել։ Իսկ պատմությունը, սցենարն ու բովանդակությունը լրիվ նույնն է։ Այդ մասին մեր տեսանյութի ներքևում մեկնաբանություններ են գրում հազարավոր մարդիկ։ Մի խոսքով, քննադատությունները չափից շատ են, սակայն մեր կամքից անկախ այս սերիալը շարունակում է իր ընթացքը և նույնատիպ զարգացումները։ Նշանը գալիս է ոստիկանություն և որոշում հանդիպել Աբգարին ու նրա հետ դեմ-առ-դեմ խոսել, հարցեր տալ, հասկանալու համար, թե ինչ է կատարվել այդ ճակատագրական օրը։ Ոստիկանության դիմաց նա հանդիպում է Գոշին, ով անակնկալի է գալիս, իմանալով նշանի նպատակների մասին։ Նա փորձում է ամեն կերպ խոչընդոտել, որպեսզի նշանը հանկարծ չմտնի ոստիկանություն։ Հենց այդ պահին Գոշը նկատում է Բելլային, իսկ Բելլան եկել է ոստիկանություն, քանի որ նա չհավատաց Գոշի խոսքերին, երբ վերջինս զանգեց Բելլային ու ասաց, որ նշանը այս պահին գտնվում է ոստիկանության շենքի դիմաց։ Բելլան եկավ, որ ստուգի Գոշի խոսքերի ճիշտ նուսխալը, և տեսավ, որ նա ու նշանը զրուցում են։ Բելլան շոկի է ենթարկվում, որ փաստորեն Գոշը այս անգամ էլ է ճիշտ ասել, ու ստացվում է, որ նա լիովին վերահսկում է իրավիճակը, և նշանի կյանքն ու ապագան այս պահին նրա ձեռքում են։ Բելլային տեսնելով Գոշը ոգևորվում է և սկսում էմոցիոնալ ձևով խոսել նշանի հետ, ցույց տալով, թե իբր ինքն ու նշանը շատ մտերիմ են։ Հիմար Բելլան էլ իհարկե հավատում է այդ ներկայացմանը։ Քիչ անց էլ Աբգարը բոլորի ներկայությամբ ցուցմունք է տալիս, ասելով, որ ինքը դեռևս իր ասելիքը չի ասել, իսկ երբ քննիչը հարցնում է, թե ինչու չի ասել, նա պատասխանում է, որ միգուցե ինքը սպասում է նշանին։ Բոլորը խառնվում են իրար, գեներալը ևս, չհասկանալով, թե իրականում ինչ է Աբգարի ուզածը։ Քիչ անց Գոշը վերադառնում է տուն և դարպասների դիմաց նրան է մոտենում գեներալի աշխատակիցը, ով հեռախոսը փոխանցում է Գոշին, իսկ գեներալը նրան ասում է, որ հենց հիմա նստի մեքենան ու գնա այնտեղ, որտեղ կտանի իր մարդը։ Գոշը չի հասկանում, թե ինչ է կատարվում, քանի որ ամեն բան իդեալական ձևով գնում էր իր պլանավորածով։ Նա նախորեին գնացել ու խոսել էր գեներալի հետ, ասել, որ զղջացել է իր արածի համար և ներողություն է խնդրում, իսկ այսօր կարծես, թե գեներալը հասկացել է նրա խաղերը։ Հարգելի հետևորդներ, արդյոք գեներալը արդեն գիտի ճշմարտությունը Գոշի սև գործերի մասին։ Ձեր կարծիքը գրեք այս տեսանյութի ներքևում և չմոռանաք բաժանորդագրվել մեր TV ալիքին։